գազագողության դեպքին մենք հրապարակում ունեցավ Ժողովուրդ օրաթերթը, որ դուք եք ընթացք տվեցի գազագողության դեպքին, բայց փաստացի գազագողության բանդիտները փախան երկրից։ Դուք ձեր, օրինակ, մյուս կոլեգաներին, քննչական կոմիտեին, որևէ մեկին կանչեցիք բացատրություն տան, թե ինչպես ստացվեց, որ դուք դեպքին ընթացք տվեցիք, բայց գազագողության բանդիտները փախան երկրից։ Տեսեք, կոնկրետ դեպքով եւ առհասարակ մշտապես քննարկումներ իրավապահ համակարգի բոլոր ներկայացուցիչների միջեւ տեղի է ունենում եւ կարծում եմ, ըստ հետեւությունների այս դրվագին եւս անդրադարձ կլինի քննչական կոմիտեի կողմից։ Եվ նաև խոշտանգման դեպքերին կանդրադառնաք ոստիկանության կողմից արցախցի երիտասարդի նկատմամբ նման վերաբերմունքը ինչպես կարող եք մեկնաբանել։ Ես արդեն հարցին բավական հանգամանալից անդրադարձա, կարծում եմ, ըստ այդմ նոր հարցադրումների տեղիք չտվեցի։ Բայց ձեր անդրադարձը կարծես ավելի շատ հերքում էր դեպքը, որտեղ կասկածի տակ եք դնում խոշտանգման փաստը։ Ինչու պետք է մարդը ուզենար սուտ մատնություն անել, հա, արցախցի երիտասարդ սոցիալական շատ հարցեր ունի լուծելու, պետք է ոստիկանների նկատմամբ սուտ մատնություն անել։ Դուք, կարծում եմ, ամբողջ ընթացքին եղել եք, երբ որ ես արձագանքեցի այս հարցին եւ իմ խոսքում չկար որևէ հերքում կամ հաստատում։ Ես նշեցի, որ ցանկացած հանցագործություն պիտի ենթարկվի օբյեկտիվ քննության, հանցագործության մասին ահազանգ եւ կոնկրետ արձագանք լինի։ Կհաստատվի կամ կհերքվի տվյալ վարույթի շրջանակներում, դրանից հետո կանդրադառնանք կոնկրետ գնահատականներին։ Եվ իհարկե հասկանում եմ խոշտանգման առումով հարցի ավելի մտահոգիչ լինելը, ավելի զգայուն լինելը, բայց պատկերացրեք օրինակ, որ ձեզ մեղադրում են պայմանականորեն որևէ անձի նկատմամբ բռնություն գործադրելու մեջ եւ միանգամից առանց քննության ֆիքսում ենք, որ դուք եք մեղավորը։ Դուք կհանդուրժեիք նմանատիպ պրոցես։ Որ իրենք մեղավոր են, բայց առաջի դեպքը չի, հա, Սամվել Վարդանյանի դեպքն էլ կա, նախկինում բազում ահազանգեր են եղել ոստիկանության կողմից խոշտանգումների։ Չի կարող այդ բոլորը լինել սուտ մատնություն կամ կեղծ ինֆորմացիա։ Քննությունը կտա բոլոր հարցերի պատասխանները, եւ ես չեմ հավակնում մտածելու, որ բոլորը սուտ է կամ բոլորը կեղծ է, որովհետեւ այս պահին նման պնդում անել որևէ մեկը իրավասություն չունի։ Դա Տիկին Սարգսյան, դուք նշում եք, որ փորձաքննությամբ չեն հաստատվել, հա, եթե չեմ սխալվում, նիստում այդպես ասեցիք, բայց փաստաբանն ասում է, որ նախ փորձաքննություն իրականացվել է դեպքից մի քանի օր հետո եւ բացի այդ էլ հիվանդանոցում արդեն իսկ տղայի վրա արձանագրվել են այդ մարմնական վնասվածքները, մասնավորապես վնասվածքներ ականջի հատվածում, սալջարդեր։ Դուք ինչու եք հակված հավատալ 4 օր հետո արված փորձաքննության, այլ ոչ թե դեպքից անմիջապես հետո հիվանդանոցի տված եզրակացությանը։ Ես ոչ մի բանի հակված չեմ հավատալու, որովհետև իմ խոսքում էլ նշեցի, որ սրանք հարցեր են, որոնք անաչառ դիտորդի մոտ պիտի առաջանան, եթե անաչառ դիտորդը ցանկություն ունի օբյեկտիվ պատկերը հասկանալու։ Հիմա, եթե կար արձագանք, որ 10 րոպեն մեկ, ինտենսիվ ծեծ եւ այլն եւ այլն, անաչառ դիտորդի մոտ պիտի տպավորություն ստեղծի, որ պիտի լինեն այլ արձանագրումներ, թե հիվանդանոցում, թե դատաբժշկի կողմից։ Իմ նշած հանգամանքը միայն այն է, որ ես որպես այս պահին արդեն իսկ անաչառ դիտորդ քրեական վարույթի աչքերով, իհարկե որպես անաչառ դիտորդ, այլ որ ծառայողական քննության, այս պայծրությամբ այդ հարցերը առնվազն քննարկման առարկա եմ դարձնում ինքս ինձ համար, որպեսզի հասկանամ, թե հետագայում արդեն քննության արդյունքներով ինչպիսի ընթացք պիտի լինի։ Կարծում եմ, որ նույն այդ հանգամանքները, նույն այդ հարցադրումները վստահ պաշտպանական կողմը կդարձնի քննարկման առարկա կոնկրետ վարույթի շրջանակներում։ Կարիք կլինի կրկնակի փորձաքննության, կրկնակի փորձաքննություն կնշանակվի։ Ես չեմ ուզում ինչ-որ մի ձև այս պահին տանեմ նրան, որ բոլոր հնարավոր գործիքակազմերը ներկայացնեմ քրեական վարույթի, որովհետև վստահաբար վարույթում ներգրավված բոլոր անձինք տեղյակ են թե իրենց իրավունքներից, թե պարտականություններից, կարող են անել համապատասխան միջնորդություններ, որոնք որ պիտի ելքը կանխորոշեն։ Քննչական կոմիտեն պիտի նաև հարցաքննի ոստիկաններին, կրկին տուժողին, կարիք լինի առերեսման իրականացնելու, մնացյալ բոլոր դատավարական գործողությունները։ Այսինքն, առանց այդ դատավարական գործողությունների գնահատական տալը, գործընկերներ ջան, չի ստացվի ուղղակի։ Դա լինում է միակողմանի, այսինքն, եթե ես հակված եմ մտածելու, որ կա խոշտանգում, ավտոմատ կերպով ես այդ ուղղությամբ եմ մտածելու եւ իմ բոլոր մտքերը այդ ուղղությամբ պիտի դասավորեմ։ Բայց ես ներքին գործերի նախարարն եմ եւ կարիք ունեմ օբյեկտիվորեն իրավիճակը հասկանալու, որը մի կողմից կպաշտպանի մեր քաղաքացուն, ով որ ցանկացած պրոցեսի շրջանակներում կարող է ոստիկանի ոչ իրավաչափ ներգործության ենթարկվել եւ դրա համար ենթարկվի պատասխանատվության, մյուս կողմից, եթե չկա այդպիսի ներգործություն, բայց կա կեղծ մեղադրանք, պաշտպանելու այն ոստիկանության ծառայողին, որը որ չի կատարել որևէ ներգործություն։ Բայց նորից եմ շեշտում, ես այս պահի դրությամբ այդ դեպքի մասով որևէ գնահատական տալ չեմ կարող, բարձրացրեցի ընդամենը հարցադրումներ, համարեք բարձրաձայն մտածել եմ, որովհետև ինձ մոտ այդ հարցադրումները առաջացել էին։ Մնացյալը քննությունը պիտի տա։ Անհրաժեշտություն տեսնում եք։ Ընդհանրապես որևիցե արդյունք չի տալիս եւ այդ ջարդարարների խումբը մշտապես մնում է, հա, ներքին գործերի նախարարությունում, ոստիկանությունում։ Խնդիրը սա է, հա, մենք չենք ընդհանրացնում, հա, որ ամբողջ համակարգը այդպիսին է, բայց թեկուզ մի քանիսի ներկայությունը ձեզ համար մտահոգիչ չի, որ ընդհանուր, ինչպես դուք եք ասել, հա, այսօր 75%-ը վստահում է, իհարկե այդ թիվը չգիտեմ որտեղից եք վերցրել, բայց այնուամենայնիվ կա մի խումբ, որը ըստ էության իրականացնում է ջարդարարություն։ Ալավերդիում պարեկը քաղաքացու մոտ զենք փնտրելու համար ասում է՝ տաբատդ իջեցրա, տանում են բաժին, ծեծում են։ Ես գիտեմ, որ ներքին անվտանգության ծառայությունում այդ մասով քննություն կա։ Այդ գործով ինչ բացահայտվեց, տիկին Սարգսյան։ Հիմա, ինչ որ նկարագրեցիք, դրանք բոլորը կարծիքներ են դեպքերի մասով, որովհետև կարող են, ես կարող եմ ահազանգել, որ ես խոշտանգվել եմ կամ իմ նկատմամբ հարձակում է եղել։ Քննությունը պիտի տա այդ բոլոր հարցերի պատասխանները։ Եթե մենք որակումներ ենք տալիս տարբեր ծառայողների մասով, դա մեր կարծիքն է ընդամենը, որովհետև եթե վարույթի կասկածում եք փաստաբանի հայտարարությանը։ Ես որևէ մեկի հայտարարությանը չեմ կասկածում, որովհետև ես գիտեմ, որ մեր երկրում կա քրեական դատավարության օրենսգիրք, որը այդ բոլոր հարցերը կարգավորում է։ Եթե մենք կանչել եք օրինակ այդ երկու ոստիկանին, որոնք նույնականացվել են ձեր աշխատասենյակ, օրինակ ինքներդ ներքին զրույց ունեցել եք, հարցրել եք, դա այդպես է, թե այդպես չի եղել, փաստաբանի նույնականացված տվյալները արդյոք ճիշտ են, թե ճիշտ չեն։ Գիտեք, չէ, որ ապօրինի բան եք ասում։ Ինչի՞։ Ծառայողական քննության իրականացնող կոնկրետ ստորաբաժանում կա, եւ իմ կողմից ցանկացած նմանատիպ զրույց ոչ ծառայողական քննության շրջանակներում, դա ուղղակի ոչ իրավաչափ պրոցեսի մասին է խոսում։ Իմ խնդրանքը, հորդորը, թե կուզեք պահանջը այն է, որ դուք եւս չտրվեք տարբեր սադրանքների եւ մի պահ հետ կանգնելով այս ամբողջ ինֆորմացիայից փորձեք ընդհանուր առմամբ հայացք գցել ընդհանուր պրոցեսին եւ հասկանալ ինչ է տեղի ունենում։ Ենք նման ոստիկանների հետ, օրինակ ակցիաների ժամանակ, ովքեր ոչ, իհարկե ոչ բոլորի մասին է խոսքը, շեշտում եմ, որտեղ համակարգում կան եւ լավագույնները, բայց կան ոստիկաններ, որոնք իրենց ոչ կոռեկտ են, հա, մեղմ ասած, պահում, այդ թվում եւ լրագրողների նկատմամբ բարձրաձայնվում է, ասվում է, որ ծառայողական քննություն, բայց չեն պատժվում։ Խնդիրը այստեղ է, որ կա անպատժելիություն, որովհետեւ այդ մարդիկ անպատժելի են եւ պետք են համակարգին։ Ես Եռաբլուրում ծնողների հետ, ես գործընկերներ, մինչ օրս որևէ մեկը պատասխանատվության չենթարկվեց։ Գործընկերներ, հարգելի լրագրողներ, կոնկրետ բոլոր դեպքերով կա ընթացք։ Մի դեպքում ծառայողական քննության տիրույթում է հարցը, մի դեպքում քրեական վարույթի նախաքննության փուլում, մի դեպքում դատական քննության փուլում։ Դուք ակնկալում եք, որ ես մի դեպքում քննիչի, մի դեպքում դատավորի փոխարեն անեմ եզրահանգումներ, երբ որ ես նման իրավասություն չունեմ։ Հետևապես, մեղավորը նախաքննական հետևապես նախաքննական մարմինը կշարունակի օբյեկտիվ քննությունը կոնկրետ բոլոր գործերով եւ պատեհ պահի կհանրայնացնի համապատասխան ինֆորմացիա։ Ժողովուրդ, հերթով։ Երկուսին, երկու ոստիկան է պարզվել ովքեր, մնացածը անհայտ է։ Դժվար էր այդ օրերի ընթացքում պարզել։ Ճիշտն ասած, ես այդ հարցադրմանը չուզեցի անդրադառնալ իմ խոսքում, բայց տարբեր ամեն դեպքում խոսույթներում կա երկու ոստիկանի մասով ինֆորմացիա, մի դեպքում 6 ոստիկանի, մյուս դեպքում 8 ոստիկանի։ Հիմա ես էլ չգիտեմ քանի ոստիկան է։ Երկուսը նույնականացված են, 6-ից երկուսը նույնականացված, երկուսն են նույնականացվել եւ փաստաբանն ասում է ինքն է այդ նույնականացման գործընթացը իրենք են արել։ Այս պահի դրությամբ կա ծառայողական քննություն, կա զուգահեռ քրեական վարույթ, քրեական վարույթի ծառայողական քննությամբ քննարկվում է դեպքը։ Քրեական վարույթի շրջանակներում կա դատավարական գործիքակազմ անձի լիազորությունները ժամանակավոր դադարեցնելու մասով, բայց դրա համար եւս պետք են համապատասխան հիմքեր։ Հիմա որ ասեք, օրինակ, այսօր դադարեցրեք լիազորությունները կամ վաղը դադարեցրեք կամ երեկ պիտի դադարեցրած լինեք, դրանց համար հիմքեր են պետք, սիրելի լրագրողներ։ Գուցե պատճառը այն է, որ ոստիկանները չունեն բարձրագույն կրթություն եւ բավարար կրթված չեն եւ նման կերպ են իրենց պահում։ Սա ձեզ մտահոգելու եւ քննարկելու հետագայում առիթ չի տալիս, որովհետեւ օրինակ նույն պարեկների դեպքում կրթությունը ունենալը պարտադիր պահանջ չէ, մինչդեռ կրթությունը հատկապես հիմա նորաձև է։ Կրթությունը պարտադիր է պարեկային ծառայողների դեպքում, միջնակարգ կրթության տեսքով եւ համաշխարհային պրակտիկայում շատ տրամաբանական է արտաքին ծառայության շրջանակներում անձից չպահանջել բարձրագույն կրթություն, այսինքն նորմալ է, որ մենք պարեկների համար կարող ենք նախատեսված լինել միջնակարգ կրթություն եւ խնդրում եմ այդ գնահատականներով նաեւ չվիրավորել հանրապետությունում միջնակարգ կրթություն ստացած անձանց։ Ինչ վերաբերում է Ինչ վերաբերում է կրթության ոլորտի փոփոխություններին, այո, խնդրահարույց ոլորտ է։ Ես առաջինը ինչու նշեցի ներքին գործերի նախարարության կրթահամալիրի ձևավորումը, որովհետև կարիք կա վերանայելու ծառայողների պատրաստման պրոցեսը, ամեն տարի շարունակելու նրանց կրթությունը, որովհետև մենք հատկապես ատեստավորման ժամանակ նկատում ենք, որ ունենք ծառայող, որը տարիներ շարունակ որևէ վերապատրաստման չի մասնակցել։ Որքան էլ ազնիվ ծառայող լինի, որքան էլ պրոֆեսիոնալ ծառայող լինի, ամեն դեպքում ժամանակակից աշխարհում, եթե խոսում ենք ոստիկանական աշխատանքի մասին, ամեն տարի պետք է թարմացվեն գիտելիքներն ու հմտությունները։ Սա պակաս է, որը որ պիտի լրացվի, բացը պիտի լրացվի եւ ՆԳՆ կրթահամալիրի ձևավորման աշխատանքները շատ ինտենսիվ ենք իրականացնում, որպեսզի կարողանանք օր առաջ այդ կրթական պրոցեսները ադապտացնել այս իրավիճակին։ Պարեկների դեպքում 6-ամսյա, նախկինում արդեն 5-ամսյա բազային կուրսի տրամաբանության մեջ, այո, մենք գնահատել ենք, որ կարիք կա վերանայելու նաև այդ կուրսը, մի քանի անգամ փոփոխել են կրթական ծրագիրը, պետական կրթական չափորոշիչը եւս փոփոխվել է, եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ արդեն իսկ նոր սխեմայի ենք անցնում, շուտով պարեկային ծառայողների պատրաստման ժամանակահատվածը ավելի կընդլայնվի, ավելի շատ ամսական ժամանակահատված կհատկացվի բազային կրթությանը, որը որ թույլ կտա այն բոլոր խնդիրները, որոնք թե դուք, թե մենք համատեղ արձանագրել ենք, դրանք արդեն հասցեագրվեն կոնկրետ կրթական պրոցեսի շրջանակում։ Տիկին նախարար, բայց տեսել եք որոշ պարեկներ ինչ իմիջիայլոց են վերաբերում մոտենում ծառայության, օրինակ 3 ժամը 3-ի հատվածում Սարյան փողոցի վրա պարեկային մեքենան անցնում էր եւ հաղորդում էր մեքենայից, որ նոր գիշերը 3 ինչը ցերեկը, որ նոր զովքի մեքենան հեռացնի ոչ ճիշտ կանգնած տեղից, բայց հաղորդեց գնաց ու այդ առաքիչը իր մեքենան տենց շարունակեց կանգնալ մնալ երթևեկելի գոտում։ Հիմա նպատակը ո՞րն է՝ պետության բենզինը ծախսել, մեքենան քշել, ֆռալ, հաղորդել եւ հետեւողական չլինել, որ այդ ցուցումը կյանքի կոչվեց, թե ոչ, այսինքն ավել բենզին ունենք, չգիտենք ինչ անենք օրինակ։ Աշխատանքի մեթոդաբանության հարց է։ Ժողովուրդ, եթե մի փոքր առաջ գաք, ես ուղղակի արդեն ես Աշխատանքի մեթոդաբանության հարց է, որովհետև շատ երկրներում, երբ որ մենք խոսում ենք գործընկերների հետ, նույն Վրաստանի հետ, նույն Ուկրաինայի հետ, նույն ԱՄՆ տարբեր նահանգների, նրանք նշում են, որ իրազեկման ձևաչափով եւս մեթոդ է, հա, կանխարգելելու այդ պայծրության արարքը, հայտարարելու, որ կա խախտում, հետո արդեն պատահականության սկզբունքով ստուգման արդյունքում համապատասխան պատասխանատվություն սահմանելու մասով, բայց եթե դեպքը ինձ աշխատանքային կարգով փոխանցեք, ես բնականաբար կդիտարկեմ, որպեսզի հասկանամ դա մեթոդի օգտագործում է, թե իրականում ձեր Հայելիների գողություններ, լուսարձակների գողություններ, դա նաև չէ ըստ էության պարեկների աշխատանքի, որովհետև մարդիկ նշում են, որ բավականին շատ են դրանք, հիմնականում իհարկե ոստիկանություն չեն դիմում, արդեն հույս էլ չունեն, նույնիսկ կասկածներ ունեն, որ ոստիկանները, պարեկները մասնավորապես համագործակցում են գողերի հետ, որովհետև ասում են, ինչ էլ դիմում ես, մեկը արձագանք չի ստանում, մեկը չեն գտնում գողերին, ինչ իմաստ ունի։ Դուք ունեք ցուցանիշներ ըստ էության, ուսումնասիրություններ ունեք այդ կարգի դեպքի բնակարանային գողություններ եւ մեքենաների, ավտոմեքենաների հետ կապված որոշ մասերի գողություններ։ Ինչ աճ կա եւ ըստ էության ինչ եք անում, որ դրանք կանխեն։ Նախ առաջինը ոստիկանության նկատմամբ վստահության մակարդակի աճը չենք փաստում մենք, փաստում է հանրությունը սոցիալական հարցումների տեսքով։ Եվ իմ ցանկացած խոսք, երբ որ ես նշում եմ, դրանք զուտ գնահատականներ չեն, դրանք բացառապես տարբեր փաստերի վրա հիմնված եզրակացություններ են։ Այսինքն, եթե դուք նշում եք, որ չեն վստահում, ցույց տվեք ինձ ապացույց, սոցիալական հարցման տեսքով կլինի, որևէ միջազգային հանրապետական ինստիտուտի հարցման տեսքով կլինի, որևէ այլ հետազոտական կենտրոնի արդյունք կլինի, ես նոր կդիտարկեմ այդ պնդումը։ Այս պահի դրությամբ ես պնդում եմ այն, ինչ որ փաստարկված է։ Ինչ վերաբերում է կոնկրետ գողություններին, բնակարանային գողություն, նաև տրանսպորտային միջոցներից կատարված գողություններ։ Իրականում ինձ համար եւս մտահոգիչ են այդ դեպքերը, որովհետեւ մենք պրակտիկայում արձանագրում ենք, որ տարբեր խմբեր են գործում շատ հաճախ, ընդ որում վերջերս մենք նույնիսկ բացահայտել ենք մի բնակարանային գողություններով անցնող խմբի, որը որ ոչ միայն օրինակ Կոտայքի մարզում է իրականացրել գողություններ, այլ Երևանում, այլ մարզերում, այսինքն կան նաև ձևավորված պրոֆեսիոնալ խմբեր, որոնք Տիկին Բաղդասարյանի եւ Հրաչյա Հակոբյանի տունը թալանողները, տիկին Սարգսյան։ Ժողովուրդ, հիմա եթե ամեն հարցի մեջ ինչ-որ նոր շերտեր բացեք, ես ոչ մեկի հարցին չեմ կարողանալու պատասխանել։ Խմբի մասով արդեն իսկ ունենք բացահայտում, այսինքն այն բոլոր դեպքերը, որոնք տարբեր մարզերում չբացահայտված էին մինչև այս պահը, խմբերի կոնկրետ բացահայտման արդյունքում այս բոլոր դեպքերը համարում ենք բացահայտված։ Բայց բնականաբար կարիք կա շարունակելու այս ուղղությամբ աշխատանքը, որովհետև մենք նկատում ենք, որ շատ հաճախ հանցանք կատարած անձինք օգտագործում են նաև ընդհանուր ենթակառուցվածքային պայմանները, լուսավորության հետ կապված տարբեր հարցերն են դիտարկում, որպեսզի հասկանան, թե որ տեսադաշտից մոտենան տվյալ օրինակ տրանսպորտային միջոցին, որ դեպքում իրենք չեն տեսանկարահանվի առավելապես, շատ հաճախ օգտագործում են նաև իրենց հագուստը, որպեսզի կարողանան նույնիսկ տեսախցիկի առկայության պայմաններում քողարկել իրենց դեպքը, որը թեև օրինակ քաղաքացին կարող է նշել, որ այ տեսախցիկը կա, անձը երևում է, բայց մենք չենք կարողանում նույնականացնել տվյալ անձին։ Սրանք իհարկե, կներեք, սրանք իհարկե մտահոգիչ դեպքեր են, որոնք կարիք կա հետևողականորեն աշխատելու։ Այս տարի արդեն բնակարանային գողությունների բացահայտման առումով այս մի քանի ամիսների ընթացքում աճ ունենք բացահայտման առումով։ Եթե կոնկրետ թվերն են հետաքրքրում, կարող եք հարցում ուղարկել նախարարություն, պատշաճ կերպով բոլոր թվական տվյալները կներգրավի։ Ասեմ, որ կներեք, ասեմ, որ տրանսպորտային միջոցներից կատարված գողությունների մասով մտահոգիչ էր այն դեպքը, որ հատկապես որոշակի մակնիշի տրանսպորտային միջոցներից էր տեղի ունեցել գողությունը։ Մենք հանդիպել ենք նաև հանցագործությունից ենթադրյալ տուժողների հետ, այս պահի դրությամբ փոխոստիկանապետի գլխավորությամբ իրականացում են ինտենսիվ աշխատանքներ, որպեսզի կարողանան այնքան անվախ են, որ զանգահարում են, նույնիսկ ասում են, այսքան փող, այսքան գումար, տելեգրամյան ալիքներն են Եվ այդ նույն տելեգրամյան ալիքների հետ կապված արդեն չափ ու սահման ըստ լրացում անեմ, հա, նաև թմրանյութերի հետ կապված, հա, ոստիկանությունը պայքար է տանում, բայց մենք հաճախ տեսնում ենք, որ օրինակ նույն տելեգրամյան ալիքներով տարածվում են տեսանյութեր, թե ինչպես ինչ-որ քաղաքացիներ բռնում տարբեր անձանց, որոնք ըստ էության թմրանյութեր են իրացնում, պատժում են, հա, իրենք իրենց մեթոդներով։ Օրինակ այդ տեսանյութերը ուսումնասիրվում է, որքանով են դրանք նախ համապատասխանում իրականությանը եւ ինչ առնչություն կա ընդհանրապես թմրանյութերի հետ։ Եվ այնքան ամենաթողությունը, որ օգտագործում են եւ այդ պիպետկաները փողոցներում շաղխված են, այսինքն ոստիկանությունը այնքան անտարբեր, որ մարդիկ բացահայտ օգտագործում են ու այդ գործիքներն էլ փողոցներում շաղ են տալիս, տիկին Սարգսյան։ Ամենաթողության մասով ոչ, որովհետև եթե կա կոնկրետ կլինի այդ ներարկիչը, կլինի կաթոցիչը, չգիտեմ ինչ անվանումներով որ կոչենք այդ բոլոր բաղադրամասերը, դրանց հայտնաբերման դեպքում, հատկապես պարեկային ծառայության դեպքում ունենք բավական բարձր ցուցանիշներ եւ դրանք դառնում են կրկին հաղորդում են դառնում եւ ուղարկվում են քրեական վարույթ։ Որևէ մեկը չի հետաքրքրվել։ Ձեր անձամբ ներկայացրած հաղորդման հիման վրա ձեր տան հատվածում ավելի ինտենսիվացել է պարեկային ծառայության աշխատանքը, Նարեկ ջան, եւ դրա արդյունքում որոշակի դեպքեր արձանագրվել են եւ ուղարկվել են քննչական կոմիտե։ Թմրանյութ օգտագործող եք հայտնաբերել այդ Ձեր տան մոտ, եթե ուղարկեք գրավոր հարց, միայն մեր տունը չի, փողոցում։ Ես նկատում եմ շրջակայքը, որ նշում եք, ձեր տան մասին չի միայն խոսքը։ Տիկին Սարգսյան, իսկ այդ Ես ուզում եմ ցրել տպավորությունները, ոչ թե պարոն Կիրակոսյանի տան մասին է կոնկրետ, այլ շրջակայքի, որտեղ որ ըստ իր ահազանգի, ընդ որում որպես նաև պատշաճ վարքագիծ դրսևորած քաղաքացի, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ դուք ահազանգել եք այդ դեպքի մասով, չեք զլացել ինֆորմացիան փոխանցել մեզ։ Մենք ըստ այդմ հասկացել ենք, որ կարիք կա տվյալ հատվածում ավելի, այո, ավելի ինտենսիվացնել այդ տեղի պարեկային ծառայության աշխատանքը եւ կոնկրետ թե անչափահասների ներգրավմամբ կատարված դեպքերը բացահայտել եւ թե նաեւ առհասարակ։ Բայց ուզում եմ նաեւ նշել, որ տելեգրամյան հարթակների դեպքում կարող է արտաքուստ տպավորություն ստեղծվել, թե կա ամեն ինչը, ինչու չեք անում, այսինքն ամենաթողության ինչ որ տպավորություն լինի, բայց պիտի փաստեմ, որ մեզ հաջողվում է մի շարք ալիքներ փակել, բայց շատ ալիքներ դեռևս չի ստացվում փակել, որովհետև կարիք կա անձանց ինչ որ պարագլուխներին, որովհետև ըստ էության օգտագործողներին, շարողներին բռնում են, բայց պարագլուխները ասում են մնում են չբացահայտված։ Միանշանակ այդտեղ եւս խնդիր կա, որովհետև եթե տեղեկատվությունը հատկապես կառավարվում է կամ հրահանգը կատարվում է անդրասահմանային տրամաբանության մեջ, այսինքն օգտագործելով տելեգրամյան ալիքները, կազմակերպված խումբը գործում է ոչ թե Հայաստանի տարածքում, այլ նաև ունենք դրվագներ Հայաստանից դուրս, մեզ շատ հաճախ չի ստացվում հենց խմբին բացահայտել, այլ հիմնականում օգտագործողներն են բացահայտվում կամ այն անձինք, ովքեր որ հրահանգը կատարում են կոնկրետ խմբի տեղում դնելու համար։ Ես օրերս եմ խոսել կոնկրետ թմրանյութ օգտագործող անձի հետ հենց Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում, ինքը ասում էր մանկապարտեզներում, դպրոցների այդ հատվածներում են։ Դուք այդտեղ զգոնության կոչ, ոստիկանությունը, որ մանկապարտեզների դաստիարակները, տնօրենները, դպրոցի տնօրենները զգուշանան, երեխաները կարող են ինչ-որ փաթեթը վերցնեն, մտածեն, օգտագործեն, որովհետև ըստ էության կոնկրետ անձը, որը 6 տարի ազատազրկման է դատապարտվել, ինձ ասում էր մանկապարտեզում, դպրոցում տեղադրել եմ, որ գան վերցնեն, շարել եմ, որպեսզի գան վերցնեն։ Բայց քրեակատարողական հիմնարկում Այո, ինքը քրեակատարողական հիմնարկում է։ Այսինքն հետևողականորեն պատասխանատվության է ենթարկվում։ Բայց ինքը պնդում էր, ասում էր իրավապահ մարմինները պետք է պարագլուխներին գտնեն, մեզ փակելով հարցը չի լուծվում։ Չի, ինքը չգիտի ով է պարագլուխը։ Շատ լավ։ Խմբերի բացահայտման առումով իհարկե դեռ անելիք ունենք շատ իրականացնելու, որովհետև մեր խնդիրն է հենց խմբի բացահայտումը, խմբի կազմակերպիչների բացահայտումը, որպեսզի մենք կարողանանք խմբի հետագա գործողություններն արդեն կանխենք եւ ուղղակի հետևանքի հետևից չվազենք, հա, անընդհատ բռնենք տարածողներին եւ չկարողանանք խմբի գործունեությունը դադարեցնել, բայց այստեղ ավելի ինտենսիվ աշխատանքի կարիք ունենք իրականացնելու։ Ասեմ, որ հատկապես վերջին ժամանակահատվածում սահմանային կետերում ավելի ուժեղացրել ենք հսկողությունը եւ կարողացել ենք տասնյակ կիլոգրամներով, տարբեր դրվագներով թմրամիջոցներ հայտնաբերել եւ առգրավել, որը որ հենց այս տրամաբանության մեջ թույլ չի տվել, որպեսզի հետագայում դա դառնա տասնյակ հազարավոր մանր դեպքեր, կլինի իրացում, կլինի օգտագործում եւ այսպես շարունակ։ Տիկին նախարար, մի հարց էլ մենք տանք, էլի, մի հատ հարց էլ։ Հարգելի լրագրողներ, բնակարանների գողության մեծ խումբ եք բացահայտել, բայց չնշեցիք վարչապետի խոսնակ տիկին Նազելի Բաղդասարյանի, վարչապետի աներձագ Հրաչյա Հակոբյանի քպական պատգամավոր իրենց բնակարանների գողություն իրականացնող անձիկ կան այդ գողերի մեջ, թե ոչ։ Դրանց մասով արդեն իսկ կա քրեական վարույթ, պիտի խնդրեմ դիմել քննչական կոմիտե, որովհետեւ Տիկին նախարար, ես ավելի հարգալից եմ ձեր գործընկերոջ նկատմամբ, որովհետև կար հարց, որին որ ես չպատասխանեցի, խոսքս դպրոցների շրջանում թմրամիջոցների տարածվածությանն է վերաբերում։ Ասեմ, որ իրականում ավելի իրականում իրականում ավելի ուռճացված է, հա, այն պատկերը, որը որ ներկայացվում է։ Ես հասկանում եմ, որ շատ զգայուն թեմայի մասին ենք խոսում եւ ցանկացած դրվագ, որտեղ որ անչափահասն է անցնում, մեզ համար ավելի խորն ենք ընկալում, հա, դեպքը իր բոլոր նրբերանգներով, բայց վիճակագրությունն ենք երբ որ նայում, նկատում ենք, որ ահռելի թվեր չունենք, բայց սա կարող է խոսել երկու բանի մասին։ Առաջինը, որ իրականում թվերն այդպիսինն են, այսինքն այն ինչ որ կա, ավելի շատ էմոցիոնալ դաշտի պնդում է, բայց երկրորդն էլ այն է, որ միգուցե ունենք խնդիր, որ ծնողները չեն ցանկանում, հա, ընտանեկան շրջանակից դուրս բերել տվյալ ինֆորմացիան եւ փորձում են իրենք կարգավորել երեխաների հետ կապված հարցերը եւ կարծում եմ այստեղ պիտի հետևողական Տիկին նախարար, ինչպես է ստացվում։ Գվարդիան մինչև նոյեմբերի 1-ը պետք է ձևավորվեր, չէ՞, եւ արդեն քննարկվում է ով է նշանակվելու։ Ոչ, ոչ, որովհետև ոստիկանության գվարդիայի ցանկացած պաշտոն զբաղեցնող անձ պիտի անցնի, խնդրում եմ մի քիչ առաջ կանգնենք, որ Տիկին նախարար, ինչպես է ստացվում։ Կանդրադառնանք այդ թեմային արդեն կոնկրետ վերապատրաստումների արդյունքում։ Էս մի հարցն էլ ու վերջ։ Ինչպես է ստացվում, որ Իրանի քաղաքացիներ, ենթադրաբար ադրբեջանցիներ, հանրապետության հրապարակում երգում են ադրբեջանական երգ եւ ոստիկան չի մոտենում նրանց, ասենք, օրինակ հանրային կարգը խախտելու առիթով։ Հանրապետության հրապարակում անձինք կարող են անցկացնել իրենց հանգիստը, այդ դեպքով ազգային անվտանգության ծառայությունը կոնկրետ հայտարարությամբ է հանդես եկել եւ կրկին խնդրում եմ չշահարկել այդ դրվագը եւ չբերել ինչ-որ միջպետական հարաբերությունների դաշտ։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։